մեր ռազմավարական դաշնակից համարվող Բելարուսը հայտնի բլոգեր Ալեքսանդր Լապշինին արտահանձնել է Ադրբեջանին Արցախ այցելելու եւ Արցախի մասին պոզիտիվ արտահայտվելու համար։ Սա իր քաղաքական նշանակությամբ համարժեք է Հունգարիայի կողմից Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին արտահանձնելուն, եւ ես կոչ եմ անում այս իրավիճակով մտահոգ բոլոր քաղաքացիներին այսօր ժամը 15:00-ին լինել Հայաստանում Բելարուսի դեսպանատան դիմաց մեր կոշտ դիրքորոշումը այս իրավիճակի վերաբերյալ արտահայտելու համար։ Կարծում եմ Հայաստանի ԱԳՆ-ն պետք է հետ կանչի Բելարուսում Հայաստանի դեսպանին եւ դիվանագիտական եւ քաղաքական ամենակոշտ հակազդեցության միջոցները ձեռնարկի։ Շնորհակալություն։